Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, եւ այսօր հեռակապով Ամերիկայի Միացյալ Նահանգներից մենք զրուցելու ենք բժշկական տեղեկատվության եւ բժշկական կիբեռնետիկայի բարձրագույն որակավորման մասնագետ, երկար տարիներ Ամերիկայի բժշկական գիտական կենտրոնի ղեկավար Վարդան Կարագյոզյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Կարագյոզյան, կապը լավ է, հուսով եմ ինձ լսում եք։ Այո, շնորհակալություն, բարև ձեզ։ Տեսեք, ընդհանրապես մեր ժամանակները պարտադրում են, որպեսզի մենք մեր բոլոր ներուժերը հավաքենք, որպեսզի կարողանանք դիմակայել բավականին բարդ մարտահրավերներին, որ Հայաստանը այս օրերին ապրում է, եւ ցավոք սրտի, ուրեմն հենց այս ժամանակահատվածում Հայաստան-Սփյուռք կապը կարծես թե էլ ավելի խզված է, եւ ուրեմն պատկերացումները Սփյուռքում, թե ինչպես պետք է վարվել այս իրավիճակում, մի փոքր այլ են, քան այստեղի քաղաքական գործիչներինը, որոնք հիմնականում պատասխանատու են մեր այսօրվա քաղաքականության համար։ Ուստի ես կարծում եմ, որ այս հարցազրույցը պիտի լինի այն կտրվածքով, որ փորձենք Սփյուռքի պատկերացումները, Սփյուռքի մոտեցումները, Սփյուռքի գիտական պոտենցիալը փորձենք օգտագործել նաև ուրեմն Հայաստանի համար։ Ընդհանրապես հետաքրքիր է իմանալ ձեր տեսակետը Հայաստանի իրավիճակի վերաբերյալ։ Ես նկատի ունեմ թե քաղաքական իրավիճակը, թե տնտեսական իրավիճակը, թե իրավիճակը հենց բժշկական բժշկության բնագավառում, բայց այս թեմային անցնելուց առաջ ես կուզենայի դուք մի փոքր ձեզ ներկայացնեիք ձեր մասնագիտական տեսակետից եւ մի փոքր գնահատեիք Հայաստանի հենց բժշկագիտական իրավիճակը։ Միացյալ Նահանգներում գործում են առողջապահության համակարգի ազգությամբ հայ բժիշկների եւ գիտնականների հոծ բանակ։ Մենք հայերս մեծ ներդրում ունենք ամերիկյան բժշկագիտական բոլոր բնագավառներում, սկսած կենսաբանական, լաբորատոր, վերջացրած ախտորոշիչ եւ մասնագետների պատրաստման ոլորտում, որի ներկայացուցիչներից մեկը ես եմ։ Աշխարհի անխտիր բոլոր անկյուններում, լինի Ճապոնիա թե Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ թե Չինաստան, հիվանդությունները ախտորոշում են մեր հայրենակիցների մտքի ստեղծած արգասիքով։ Միքայել Տեր-Պողոսյանի շնորհիվ, որը պոզիտրոն տոմոգրաֆիայի ստեղծողն է, Վահան Դամադյանի շնորհիվ, որը մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիայի ստեղծողն է, Ջոն Նազարյանի շնորհիվ, որը ներքին օրգանների փոխպատվաստման հիմնադիրն է, ազգությամբ հայ բժշկական մասնագետների կարելի է հանդիպել բարձր որակավորում ունեցող, համաշխարհային նշանակություն ունեցող հոսպիտալներում, նրանքից համալսարաններում, ինչպես նաև գիտահետազոտական որոշ հաստատություններում։ Հասկանալի է։ Իսկ ինչպիսին է այդ բժիշկների եւ բժշկության բնագավառում զբաղված մարդկանց, բարձր որակում ունեցող մարդկանց կարծիքը Հայաստանի համապատասխան բնագավառի վերաբերյալ։ Ես հասկացա հարցը։ Ես ինձ չեմ վերապահում ամբողջ Սփյուռքի անունից անել մեկնաբանություններ, սակայն իմ կողմից տեղեկացված եւ ներկայացվելիս մեկնաբանություններ անչափ մոտ են հայաստանյան իրադարձությունների վերաբերյալ ամերիկահայ Սփյուռքի վերաբերմունքին։ Հայաստանում եւ նրա շուրջը տեղի ունեցող իրադարձությունները հուշում են, որ երկիրը հակում ունի անցնելու չափազանց դժվարագույն ժամանակներ եւ կա կազմաքանդվելու բոլոր նախադրյալները։ Այն թերևս սկսվել էր երկար տարիներ առաջ եւ շարունակվում է մինչեւ այժմ եւ ամենից առաջ արտահայտվում էր մեր ազգային արժեհամակարգի ոտնահարմամբ, որը ցանկացած ժողովրդի գոյության նախապայմանն է։ Ազգային արժեհամակարգը դա ժողովրդի պատմությունն է, լեզուն է, մշակույթն է, կրոնը, որոնք հավաքական գոյության հիմնաքարերն են, ինչպես որը բնության կամ Աստծու կողմից ստեղծվել է օրգանիզմը պաշտպանելու համար, թափանցող հիվանդությունից պաշտպանվելու համար։ Եթե որևէ ոլորտի ներկայացուցիչներ, լինելով երկրում, թե արտերկրում, վեր են հանում իշխանության ուղղված հարցադրումներ, որոնք հիմնականում բնորոշ են քաղաքական կամ հասարակական գործիչներին, ապա դա խոսում է պետական կառավարման թերացումների մասին։ Իհարկե, որոշ հայրենակիցներին հաճո չէ արտերկրից արվող մեկնաբանությունները՝ հղում անելով հայրենասիրությանը որպես Հայաստանի ներկա սահմաններում գտնվելու նախապայման, սակայն թույլ տվեք նկատել, որ դրսում ապրող հայը կարող է շատ անգամ ավելի հայամետ լինել, քան բուն երկրում գտնվող որոշ ներկա եւ նախկին իշխանավորներ։ Եվրամիության հայանպաստ բոլոր հայտարարությունները Հայ դատի կառույցների քրտնաջան աշխատանքի հետևանք են, որոնց հետ Հայաստանի իշխանությունները բացարձակ առնչություն չունեն։ Իսկ առանձին դեպքերում նաև խոչընդոտում են՝ հղում անելով այն, որ Հայաստանին վերաբերյալ որևէ հայտարարություն կարող է լինել միայն Հայաստանի իշխանությունների կողմից։ Մեծագույն աշխատանքներ են տարվում Վիլսոնյան որոշումների իրականացման համար հայ բժիշկների կողմից, հիմնականում դոկտոր Վաղարշակ Փիլոսյանի ղեկավարությամբ։ Իսկ ինչ վերաբերում է մեր ժամանակներում հայկական սփյուռքի ոչ միայն գոյությանը, այլև մեծանալու, որը բուն երկրից արտագաղթելու հետևանք է, ասեմ, որ բնագիտական եւ հասարակագիտական օրենքները գրեթե նույնատիպ են։ Բնական օրենքներից հայտնի է, որ մոլեկուլների տեղափոխությունը բարձր ճնշումից ցածր ճնշման միջավայր է կատարում, եւ եթե մոլեկուլներին վերագրենք մարդկանց, իսկ միջավայրին վերագրենք երկրներ, ապա մարդիկ տեղափոխվում են այնտեղ, որտեղ ճնշված չեն, ունեն ազատ խոսելու իրավունք, վերջին հաշվով ազատ ապրելու իրավունք։ Մեր հայրենիքում ճնշումը արտահայտվում է եւ շարունակում է արտահայտվել սոցիալական դժվարությունների ձևով, անապահովության ձևով, անօրինականության, առանձին դեպքերով զավեշտի հասնող անարդարության, կոռուպցիայի խայտառակ դրսևորումների տեսքով, որը վերջին հաշվով տանում է արտագաղթի, հետևաբար սփյուռքի ձևավորմանը։ Հայրենակիցներ, գիտակից սփյուռքահայը ամբողջովին ըմբռնել է հայաստանյան ներկա իշխանությունների բազմավեկտոր քաղաքական կոմբինացիաները։ Մի կողմից ժողովրդին խոստանալով նախկին իշխանավորների նկատմամբ քրեական դատավարություն, իսկ մյուս կողմից հասկանալով նախկինների նկատմամբ ժողովրդական լայն մասսաների զայրույթը, ներկաները նրանց բերեցին ընտրական դաշտ իրենց իսկ հաղթանակ ապահովելու նպատակով։ Փաշինյանը հայտնվեց, ինչպես ասում են, ճիշտ ժամանակին եւ ճիշտ տեղում։ Կարծեմ նաև ընտրությունների վրա որոշակի ազդեցություն ունեցան հանրահավաքներում շարքային քաղաքացիների հետ նրա հաճոյալեզու փողոցային բառապաշարով խոստումները։ Սակայն տված խոստումները չկարողանալով իրականացնել, հետևաբար դժգոհ մասսաներին հանդարտացնելու համար օգտագործվեց թավշյա հեղափոխություն, այնուհետև նաև երկաթյա մահակեղծ լոզունգները։ Իսկ երբ ներկաներին միջոցով նախկինների յուրացված միջոցները չկարողացան վերադարձնել, ապա մնում էր նախկինների կողմից արված յուրացումները չբացահայտելը դարձնել նախապայման այն երաշխիքով, որ նրանց կողմից ներկաների հասցեներին խոչընդոտներ կամ մատնացույց չարվեն։ Ներկայումս, երբ ընդդիմադիրների կողմից մատնացույց է արվում ներկա իշխանությունների որևէ զավեշտալի գործունեություն, ապա ներկա իշխանությունները իսկույն հակադարձում են կամ մատնացույց են անում նախկիններին, պատճառաբանելով, որ ներկա իրավիճակը նրանց գործունեության հետևանք է։ Եվ այժմ խորհրդարանը դարձել է մատնացույցերի թատերաբեմ կամ փողոցային վիճաբանությունների հավաքատեղ եւ ոչ ավելին։ Իսկ թալանը շարունակում է արդեն մեկ այլ հարթությունում՝ համայնքների խոշորացման, ուսումնական հաստատությունների համատեղման, լքված շինությունների վայրի սեփականաշնորհման, ակադեմիական քաղաքի անվամբ գումարների յուրացման եւ այլ դրվածքով։ Ներկա իշխանությունները, ի դեմս Փաշինյանը, ամբողջովին հասկանալով նախկինների թալանի հետ բերելու անկարողությունը, օգտվելով պետական լծակներից գտել են թալանի մեկ այլ աղբյուրներ, պարտքեր միջազգային բանկերից, հարկերի բարձրացում սեփական ժողովրդին։ Չկա պետական ֆինանսական վատնումների դեմ պայքարող մարդիկ։ Վարչապետը եւ նրա համախոհները պետական միջոցները տնօրինում են ըստ իրենց հայեցողության։ Թե նախկինները, թե ներկաները իշխանությունը նույնացրել էին եւ նույնացնում են սեփականությանը։ Ժողովուրդը կորցնելով հավատքը ապագայի նկատմամբ, չկարողանով կողմնորոշվել, ընկել է պտահողի մեջ եւ վերջին հաշվով, մեծ հաշվով իշխանությունները իրենց գործելակերպով սպանեցին հայ մարդու հավատքը եւ թե երկրում, եւ թե սփյուռքում։ Ահա իմ պատասխանը։ Բավականին ծանր խոսքեր են, բայց ես կուզենայի ձեզ հիշեցնել, որ հիմա այդ բոլորի որպես պատճառ բերում են լարված քաղաքական վիճակը, հնարավոր պետականության կորուստը եւ այլն, այդպիսի բաներ։ Ես կխնդրեի դուք ձեր մեկնաբանությունը, արդյոք այն իրավիճակը, որ տիրում է Հայաստանի ներսում, պայմանավորված է արտաքին ազդակներով, թե այնուամենայնիվ ներքաղաքական չլուծված խնդիրների արդյունք է։ Հետաքրքիր հարցեր։ Ես կարծում եմ եւ թե մեկով, եւ թե մյուսով։ Այդ երկուսը միմյանց հետ փոխկապակցված են։ Թերևս մարդկության պատմության մեջ հայտնի չէ որևէ դրվագ, երբ երկրի իշխանությունը պայքարել է իր իսկ պետականության դեմ։ Տեսականորեն այն հավանական է, երբ երկրի բարձրագույն օղակներում կարող են հայտնվել թշնամի կամ թշնամորեն տրամադրված ուժեր։ Հայաստանում բազմաթիվ չլուծված խնդիրները պայմանավորված են երկիրը կառավարելու անկարողությամբ, մասնագիտական կրթության եւ փորձառության պակասով, պատասխանատու պաշտոնյաների պատեհ կամ անպատեհ որոշումներով։ Հայաստանում կադրերի նշանակումը կուսակցական նշանակությամբ դարձել է իսկական պատուհաս։ Բարձր պաշտոններ են զբաղեցնում ռեստորանի նախկին մատուցողը, մանկավարժը զբաղեցրել է պաշտպանության նախարարի պաշտոնը, պաշտպանության նախարարի տեղակալի պաշտոնում հայտնվել է ռազմական գործերից անտեղյակ նախկինում քաղաքապետարանի աշխատակից, իրավաբանը զբաղեցրել է առողջապահության նախարարի պաշտոնը, հայկական ատոմակայանը ղեկավարում է ոչ մասնագետ նախկին անվտանգության աշխատակից, բազմաթիվ ռազմականացված առանցքային գերատեսչություններում, այդ թվում ներքին գործերի, արդարադատության, այլ մարմիններում աշխատանքի են անցել գործերին ոչ լիարժեք տիրապետող կուսակցականներ։ Եթե ազգային արժեհամակարգի ոտնահարումը ազգակործան հասկացողություն էր, ապա կադրերի քաղաքականությունը այս կտրվածքով պետականակործանման կտրվածքով էր արված։ Այդ բոլորի հետ մեկտեղ չի գործում ժողովրդավար երկրներին բնորոշ օրենսդիր, գործադիր, դատական մարմինների անկախ գործունեությունը։ Բոլոր որոշումները հրանգավորում են վարչապետի կողմից։ Իշխանությունը նույնացվել է սեփականության հետ։ Այդպիսի պայմաններում քաղաքական լարված իրավիճակը կարող է նաև պայմանավորված լինել որոշումների մոտ կանգնած պաշտոնատար անձանց մշտապես կասկածամիտ և անհավասարակշռ վարքագիծը։ Քանի որ Հայաստանում ցանկացած պետական նշանակության որոշումներ կատարում են անհատի կամ նեղ շրջանակի կողմից, հետևաբար բացառված չէ որևէ պաշտոնյայի հոգեհուզական վարքագծի ազդեցությունը որևէ պետական կարևորագույն որոշումների վրա։ Բժշկագիտական մոտեցումը այն է, որ որոշ մտային կամ հոգեհուզական հիվանդություններ ունեցող մարդիկ հանգիստ պայմաններում չեն տարբերվում առողջ մարդկանցից, սակայն անկանխատեսելի նրանց վարքագիծը սթրեսային, ուշադրություն պահանջող դեպքերում և այդպիսի մարդկանց ներգրավումը պատասխանատու պաշտոններում ունի պետական անվտանգության նշանակություն։ Եվ եթե շարքային քաղաքացու դեպքում այն քիչ անհանգստացում է, ապա պատասխանատու պաշտոնյաների դեպքում գնահատական տալը կարևոր է։ Խորհուրդ կտայի ոչ թե ներկայում, այլև ապագայում մյուս իշխանությունների, հրամաններով կամ արձանագրություններով Հայաստանում հիմնադրել առողջության վերահսկման պետական կոմիտե կամ մեկ այլ անվամբ կառույց, որի գործառույթը լինի բոլոր պատասխանատու աշխատող մարդկանց բժշկական հետազոտությունները անցկացնելը ամենամյա կամ երկամյա կտրվածքով հավանական նեյրոհոգեկան, ինչպես նաև որոշ էնդոկրին հիվանդություններ հայտնաբերելու նպատակով։ Իրականությունը ստապ գնահատելը եւ օբյեկտիվ որոշումներ կայացնելը պահանջում է պատասխանատվության զգացումով հոգեպես առողջ եւ հավասարակշռած պաշտոնյա կամ պաշտոնյաներ։ Ինչ դուք ասում եք, սկզբունքորեն նորություն չի, որովհետև, ասենք, օրինակ, կան բնագավառներ, որտեղ մարդիկ այդ բնագավառում գործելու լիցենզիա ստանալու համար տալիս են հոգեբանական որոշակի տեստեր կամ անցնում են քննություն։ Ես նկատի ունեմ, օրինակ, վարորդները, որոնք վարորդական իրավունք ստանալուց առաջ ստիպված են դա անել, բայց որքան էլ տարօրինակ է, ասենք, պետական պաշտոն ստանձնելու կամ պետական այս կամ այն պատասխանատվությունը ստանձնելու ժամանակ նման քննություն գոյություն չունի։ Ձեր կարծիքով, իրոք մեր պետությունը տառապում է այդպիսի քննությունների բացակայությունից պետական պաշտոնյաների շրջանակում։ Ես հասկացա ամբողջովին հարցը, ասեմ, որ ուշի ուշով հետևելով Հայաստանի Հանրապետության առանցքային դեմքերից մեկի ներկա վարչապետ Նիկոլ Փաշինյանի հարցազրույցներին տված մասսայական լրատվության միջոցներին թույլ են տալիս անել որոշ մեկնաբանություններ։ Դիտարկումները ցույց են տալիս, որ նա քաջ գիտակցում է որևէ հարցի տրամաբանական կողմը, սակայն սպասվող պատասխանը նա ներկայացնում է երկարատև մեկնաբանությամբ, պատրանք ստեղծելով, որ պատրաստում է բազմակողմանիորեն սպառիչ պատասխան, իսկ իրականում կոնկրետ պատասխանի համար հատկացում է շատ կարճ ժամանակամիջոց, խորամանկաբար շրջանցելով կոնկրետ պատասխանը։ Ի դեպ, այս երևույթը կարող է նկատել բազմաթիվ մարդկանց կողմից եւ այն պարտադիր չէ գնահատել հիվանդագին։ Սակայն եթե որևէ անձի ճարտասանությունը մասսաների կողմից կարող է ընկալվել վստահ եւ իրավիճակին տիրապետող անձնավորության, ապա բժշկագիտական տեսանկյունից ուշադրություն է դարձնում բառերի տրամաբանական ընթացքին, մեկ նախադասությունից մյուսը անցնելու ժամանակային դադարին, ինչպես նաև ձայնային ելևէջների կտրուկ փոփոխություններին։ Վարչապետի մոտ նկատվում է անհավասարակշռված վարքագիծ։ Այն ինձ մոտ չի ձևավորվում այն պատճառով, որ անում է ոչ հայամետ հայտարարություններ, այլ այն պատճառով, որ սկզբում կարող են իրեն տիրապետող սկսի անհամեմատ հանգիստ, հետագայում վերածվի անզուսպ եւ ոչ համարժեք վարքագծով անձնավորության, որը կարող է լինել բժշկությանը հայտնի ախտանիշների հետևանքը։ Իսկ այդ ախտանիշները հետևյալն են. ներքին նյարդային եւ զգացմունքային գրգռվածություն, կասկածամտություն կամ վստահության կորուստ, որ իրեն կարող է գաղտնալսում են, տրամադրության կտրուկ փոփոխություններ, սուտ խոսալու, մտքերը յուրովի ձևակերպելու հակում, անսովոր ժեստեր, ծամածռություն, թատերականություն, հակում ալկոհոլի կամ թմրամիջոցների նկատմամբ եւ վերջապես պատասխանատվության զգացումի բացակայություն։ Մարդկանց ոչ պատշաճ վարքագծի ճշգրիտ պատճառը հայտնի չէ, այնուամենայնիվ ենթադրվում է կենսաբանական, հոգեբանական, սոցիալական գործոնների համակցություն, որոնք կարող են առաջացնել այս պայմանները։ Պատճառների ցանկում կան նաև գենետիկ նախատրամադրությունը, այլ կերպ ծնողների հոգեկան հիվանդությունը։ Առկա է նաև գլխուղեղի երկրորդ արձագանքային համակարգի գերակայությունը առաջինի նկատմամբ, այլ խոսքով ներքին երևակայական խոհերը կարող են գերակայել իրական աշխարհընկալմանը։ Հետևաբար անձը ղեկավարում է բացառապես ներքին մտավախություններով։ Փաշինյանի մոտ ժամանակի ընթացքում ձևավորվել է բառախաղերի միջոցով ինքնապաշտպանական ռեակցիա, գիտակցելով, որ մտքերը իրենից անկախ կարող են տեղափոխվել մեկ այլ տրամաբանական դաշտ եւ ասելիքը կարող է չվերաբերվել տվյալ նյութին, այդ պատճառով հաճախ նա օգտագործում է բառերի կրկնություն, որը տալիս է ժամանակային հնարավորություն մտքերը հավաքելու եւ ասելիքը տրամաբանական դարձնելու մտադրությամբ։ Մեկ այլ դեպքում բառերի կրկնությունը կարող է լինել լսողներին իր ասելիքը հաստատելու եւ վստահելի լինելու նպատակով։ Եւ եթե բառերի կրկնությունը առավելագույն 3-4 անգամ է, այն կարող է դիտվել իր խոսքը լսողներին հավաստի դարձնելու համար։ Իսկ եթե այն կրկնում է բազմաթիվ անգամ, ինչպես նկատվեց Գերմանիայում հայկական համայնքի հետ հանդիպմանը շուրջ 11 անգամ, ապա այն միտում ունի կորած մտքերը հետ բերելու նպատակով։ Իսկ մտքերի ինքնակամ հեռացումը նեյրոհոգեկան հիվանդության ախտանիշ է, որը կոչվում է մտքերի ճեղքում, որը բավականին ուսումնասիրված ոլորտ է եւ ինքնակամ ազդակների հետևանք է։ Ի դեպ, այդ ազդակները պարտադիր չէ, որ լինեն արտաքին, օրինակ ոչ ցանկալի հարցեր տալը, այլ են ներքին կարող են լինել։ Փաշինյանի մասնակցությամբ նաև կառավարության նիստերը հիշեցնում են դպրոցական ուսուցիչ աշակերտ դասաժամեր, որում վարչապետը զբաղված է, այսպես ասած, ամեն ինչից հասկացող ուսուցիչ դերակատարությամբ։ Դա բժշկագիտության մեջ հայտնի հոգեհուզական խառնվածքի ախտաբանական նարցիսիզմի փայլուն օրինակ է, որը ենթադրում է ծայրահեղ ինքնագոհ հոգեխառնվածք եւ բոլորը իրեն համարում են վերին աստիճանի բարձր ինտելեկտի, ամեն ինչից տեղյակ եւ անփոխարինելի անձնավորության։ Ես նախկինում բազմիցս դիմել եմ կոչով Հայաստանի խորհրդարանի ընդդիմադիր ֆրակցիաներին Հայաստանի ներկա վարչապետի ենթադրյալ հիվանդությունը հայտնաբերելու նպատակով կազմակերպել ստորագրահավաք, մասնագիտական հանձնաժողով ստեղծելու ակնկալիքով, հրավիրելու նաև արտասահմանյան գործընկերներ։ Ասեմ, որ ստորագրակ չկա հիմա հավաքված եւ նա քվորումի հետևանք չէ։ Յուրաքանչյուր պատգամավոր կարող է ինքը անել այդ առաջարկությունը։ Այսպիսի հանձնաժողովի ախտորոշումը կարևոր գործոն է բոլոր ռատիֆիկացված փաստաթղթերը օրինական ճանաչելու նպատակով։ Ըստ ինձ, գնահատելով ենթադրյալ հիվանդի տեսանելի վարքագիծը, նաև որպես բժշկագիտական բնագավառի մոտ կանգնած մարդ, ասեմ, որ նա չի կարող ազատվել քրեական պատասխանատվությունից։ Թերևս հոգեբուժները պետք է որոշեն այդ հարցադրումները։ Շնորհակալություն, ես առաջարկում եմ հիմա մենք դուրս գանք կարճատև գովազդային դադարի, որից հետո կշարունակենք մեր եթերը։ Գովազդ է եթերում, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ։ Հիշեցնեմ նաև, որ դուք կարող եք մեզ զանգահարել և ձեր հարցերը հյուրին տալ էկրանին երևացող համարներով։ Իսկ հիմա գովազդ։ Ինչ է պետք տունը, առանձնատունը կամ ամառանոցը հաճելի, հարմարավետ դարձնելու համար։ Ճիշտ ընտրած կահույք, օրիգինալ դեկորներ, հյուրերին ընդունելուց գեղեցիկ սպասք, գուցե նոր սփռոց։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Ընտրեք այն, ինչ վաղուց փնտրում էիք Fortuna Home and Country House-ում, ձեզ համար եւ որպես նվեր ձեր մտերիմների համար։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard, հեռախոս 818 813 2252։ Jackpot։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Ավելի քան 11 տարի Աքսիոմեդ վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցե Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010 522 882, 091 522 882։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը դեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818 548 5157 հեռախոսահամարով կամ այցելեք 1109 S Glendale Avenue, Glendale CA 91205 հասցեով։ Նոյան տապանի վազող տողում հայտարարություններ տեղադրելու համար այցելեք Երևան, Իսահակյան փողոց 28, 3-րդ հարկ կամ զանգահարեք 055 50 90 50 +1 818 967 5677 կամ էլ կապվեք contact@shnik.am էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ և այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 5677։ Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք զրուցել ամերիկյան բժշկական գիտական կենտրոնի երկարամյա ղեկավար Վարդան Կարագյոզյանի հետ։ Եվ իմ հաջորդ հարցը երևի լինի այսպիսին, տեսեք, մեր իշխանությունները, հիմնականում իհարկե վարչապետը, բայց նաև մյուս իշխանավորները հաճախ հանդես են գալիս ամենատարբեր հայտարարություններով, որոնք որ այսպես հարվածում են մեր արժեհամակարգին։ Սկսվեց, ասենք, մեր զինանշանի մեջից Արարատը հանելու մասին ակնարկի, հետո ուրեմն Արարատի մասին որպես սար, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսինքն, այն ինչ որ մենք սովորել ենք։ Իսկ վերջերս Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց իր նոր կոնցեպտը, իրական Հայաստանի կոնցեպտը, որտեղ ուրեմն ինքը պատկերացնում էր, որ մենք պիտի արդեն սրանց հետո առաջնորդենք այլ կոնցեպտից, որ իրական Հայաստանից բացի այլ Հայաստան չկա, եւ դա ինչ որ առումով ուրեմն որոշակի խաթարում է մեր պատկերացումները արժեքային համակարգի մասին։ Պակաս կարևոր չեն նրա հարցադրումները ցեղասպանության մասին, որոնք որ ինքը առաջին անգամ արտահայտվեց Շվեյցարիայում, հետո իր ասուլիսի ժամանակ ասեց, որ ցեղասպանությունը իրողություն է, հետո արտգործնախարարությունը խոսեց նրա մասին, որ ցեղասպանության ճանաչումը Հայաստանի առաջնահերթություններից մեկը չի եւ այլն։ Հիմա ես ուզում եմ ձեր տեսանկյունից գնահատենք այդ, ես նկատում եմ Սփյուռքի տեսանկյունից, գնահատենք այդ հայտարարությունները ինչպես են ընկալվում Սփյուռքի կողմից, Հայաստանի Հանրապետությունում ելնելով որոշ քաղաքական կոնյունկտուրայից, նրանք ովքեր ընտրել են Նիկոլ Փաշինյանին, նրանք ովքեր աշխատում են պետական մարմիններում, աշխատում են դրա մասին չխոսել։ Բայց Սփյուռքը ազատ է այդպիսի կաշկանդներից եւ ինձ հետաքրքիր է ձեր մոտեցումները այդ հարցին։ Շնորհակալություն հարցի համար, շատ կարևոր հարց եք վերհանում։ Ասեմ, որ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի կողմից հայոց ցեղասպանության վերաբերյալ ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել հայտարարությունը, որը դարձել է թուրքամետ իշխանության կուսակցության լոզունգը, ցնցեց ամբողջ ամերիկահայությանը, չասեմ սփյուռքահայությանը ամբողջ աշխարհում, որտեղ դեռևս հատուկենտ ապրում են Մեծ Եղեռնի ականատեսներ, եւ այս կոնտեքստում վարչապետը եւ իրեն շրջապատող իրական Հայաստանի նվիրյալները արժանի են մեր բոլոր նախնիների անդրշիրիմյան անեծքներին։ Նորից եմ կրկնում, արժանի են մեր բոլոր նախնիների անդրշիրիմյան անեծքներին։ Ըստ էության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի հայտարարությունը պայմանավորված էր քաղաքական մոտիվներով, իսկ մտքերը նախապես կառուցված էին այն ենթատեքստով, որ եթե լիներ արձագանքներ, ապա հնարավորություն ունենար բառախաղերի աճպարարությամբ շրջել, ինչպես նկատվեց հաջորդ ասուլիսներից մի քանիսում։ Այս տարվա ոգեկոչման 110-ամյակի ապրիլ 24-յան հայաստանյան եւ սփյուռքահայության երթերը ուղղակի հարված էին ներկա Հայաստանի իշխանավորներին, սպորտային լեզվով ասած, գոտկատեղից ներքև։ Հայտնի է, որ Հայաստանի իշխանությունները բացարձակ առնչություն չունեին նաև Միացյալ Նահանգների կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը հենց իր ռազմական գործընկերոջ նկատմամբ։ Եթե գտնվեն մարդիկ, որոնք կարճամտորեն կարձագանքեն, որ Նահանգների կողմից ցեղասպանության ճանաչումը ոչ մի բան չփոխեց, ասեմ, որ նրանք սխալվում են։ Ցեղասպանությունը ոսկոր է հայտնված թուրքական կառավարության կոկորդում, այն նաև խաղաթուղթ է առանձին պետությունների ձեռքում որպես զսպաշապիկ իրենց կամքը թելադրելու նպատակով։ Որոշակի քաղաքական իրադարձություններից հետո համոզված եմ, թեկուզ առանձին շրջանակների շահերից ելնելով, այն անպայման դրվելու է պատմական արդարության վերականգնման խնդրասեղանին։ Ես կարծում եմ, հատուկենտ հայեր կան, որոնք չունեն ցեղասպանված նախկիններ։ Դրանք մեծամասամբ Արևելահայաստանում բնակեցված մեր հայրենակիցներն են։ Ես ինքս լինելով փոքր երեխա լսել եմ իմ տատիկից, թե ինչպես իր մայրը երեխաներին թաքցրել է թուրքերից, եւ այդ փոքրիկները թփուտների հետևից լսել են, թե ինչպես իր մայրը թուրքերենով խնդրել է իրենք սպանեն, պատճառաբանելով երեխաների սոված մնալը։ Թուրքական կառավարությունը նաև պայքար է մտանում հայոց ցեղասպանության գործում լքված սփյուռքահայության դեմ։ Առաջ անցնելով ասեմ, որ հայաստանյան իշխանական զանգվածային լրատվական միջոցները տարրական տեղեկություններ չեն տալիս սփյուռքի վերաբերյալ եւ ընդհանրապես հայը Հայաստանում անգամ չգիտե, որ Միացյալ Նահանգներում ունի ազգությամբ հայ տեզարագնաց։ Ոչ միայն տեզերագնաց, ես կարծում եմ, որ շատ հայեր կան, որոնք տարբեր բնագավառներում հսկայական հաջողություն են ունեցել, ասենք, չեմ ուզում թվարկել, բայց կասեմ պարոն Փաթափությանի մասին, որը որ փաստորեն Նոբելյան մրցանակի դափնեկիր դարձավ, կարծես թե առաջին հայն էր։ Ինչևէ, այն որ մենք Սփյուռքի մասին լավ պատկերացումներ չունենք, ես կարծում եմ դա տեղեկատվական քաղաքականության հետևանք չէ։ Դա ավելի շուտ Սփյուռքի գնահատման և Սփյուռքի նկատմամբ վերաբերմունքի փոփոխության գնահատական է, ինչը տեղի ունեցավ 18 թվականի, ուրեմն, այդ հեղափոխությունից հետո, երբ լուծարվեց Սփյուռքի նախարարությունը, որը որ կապող կամուրջ էր դառել Սփյուռքի և Հայաստանի մեջ, և չեմ ասի, որ շատ լավ էր աշխատում, այնպես ինչպես մենք կուզեինք, բայց համենայն դեպս կար ինչ-որ պետական օրգան, որը պատասխանատու էր Սփյուռքի համար կամ Սփյուռքի ձայնը Հայաստանում լսելի դարձնելու համար։ Շատ լավ, և եթե դուք հետևում եք Հայաստանի այսպես ներքաղաքական իրավիճակին, ապա կտեսաք, որ վերջերս անսպասելի այդ երկար բանակցվող գործընթացում Ադրբեջանի հետ Հայաստանը հանկարծ անսպասելիորեն զիջեց երկու հարցում, որից մեկը եվրոդիտորդների, ուրեմն, հեռացնելն էր սահմանից և մյուսն էլ, ուրեմն, դատական հայցերի հետ կանչումն էր։ Ընդհանրապես ես ուզում եմ Ամերիկայի հայերի տեսանկյունը կամ ձեր տեսանկյունը Արցախի հայաթափության, Մինսկի խմբի լուծարման, այդ դիտորդների հեռացման, հայցերը հետ կանչելու պատրաստակամության մասին։ Ինչպե՞ս եք դուք գնահատում ներկա իշխանությունների, այսպես գործընթացը։ Արդյոք դուք հեռվից կարող եք ճիշտ գնահատել դա եւ ինչպես է երևում հեռվից։ Շնորհակալություն հարցի համար, ես լրիվ հասկացա։ Ասեմ, որ Նիկոլի պատմական եւ իրական Հայաստան մեկնաբանությունը ունի վտանգավոր ենթատեքստ։ Կարծում եմ նաև Ստեփանակերտում Արցախը Հայաստանը եւ վերջ հայտարարությունը, որը մեր միամիտ ժողովուրդը ընկալում է որպես հաղթական կեցվածք, իրականում ուղղված էր հայտարարություն Ադրբեջանի նախագահին, մատնացույց անելով, որ Արցախի համար իրենց կողմից նախկիններին խոստացած փոխատվությունը հեռու է բավարար լինելուց։ Եւ արհեստականորեն կայացած 44 օրյա պատերազմը թատերականացված միջոցառում էր։ Իսկ Մինսկի խմբի լուծարման պայմանը, կարծում եմ, արդեն կայացած փոխհատուցման պայմաններից մեկն է։ Հայաստանում եւ նրա շուրջը տեղի ունեցող իրադարձությունները հուշում են, որ երկիրը հակում ունի կազմաքանդվելու։ Ներկայումս գործող իշխանությունը կազմաքանդման աշխատանքներ իրականացում է իրավական փաստաթղթերի հարթությունում, ամենից առաջ սահմանադրության հիմնարար փոփոխությունների եւ տարածքների օտարման կեղծ խաղաղության պայմանագրի տեսքով։ Մենք որպես ազգ ձևավորվել ենք հայկական լեռնաշխարհում եւ այն ընդգրկում էր Առաջավոր Ասիայի ընդարձակ տարածքը, որը նաև ներառում էր Մեծ Հայքի 11-րդ նահանգը, որը կոչվում էր Փայտակարան, զբաղեցնելով ներկա Ադրբեջանի տարածքը ամբողջությամբ։ Հետագայում կենտրոնանալով այդ նահանգի արևմտյան մասում Արցախի բոլոր 5 մելիքությունները դիմագրավել են բոլոր արաբիկներին, ընդհուպ մողոլ-թաթարական հարձակումներին։ Արցախի հայաթափումը աղետալի էր, սակայն ոչ կործանարար։ Պատմությունը ցույց է տվել, որ ոչ մի սահմաններ մշտական չեն։ Իշխանափոխությունից հետո կարծում եմ կունենանք ապաքինման ժամանակահատված։ Դա իմ կարծիքն է եւ կարծում եմ ամերիկահայության մեծամասնության կարծիքն է։ Տեսեք, ընդհանրապես Փաշինյանի գործողությունների քննադատական պակաս գոյություն չունի, բայց մյուս կողմից հիշենք, որ Փաշինյանը հիմա երևի միակ պաշտոնյան է, որը տիրապետում է որոշակի ինֆորմացիայի, որոնք ես եւ դուք չենք տիրապետում։ Արդյոք այդ տեսակետից էլ նրա գործողությունները դուք համարում եք կործանարար, եթե ենթադրենք, որ մենք ինչ-որ բան չգիտենք, ինչ-որ սպառնալիքների աստիճանը վատ ենք պատկերացնում, մեր բանակի վիճակը վատ ենք պատկերացնում եւ այլն։ Ես կարծում եմ, իրոք մենք տեղեկացված չենք շատ հարցերում, եւ կարծում եմ, որ բարձր օղակներում գտնվող որոշ մարդիկ նույնպես կարող են տեղեկացված չլինել, սակայն իրականությունը նա է, որ ներկա իշխանությունների քաղաքական գործելակերպը տանում է լրիվ կազմաքանդում։ Եւ ես չեմ կարծում, որ ներկա դրությամբ կան այնպիսի ընդդիմադիր ուժեր, որոնք կարող են որոշակի փոփոխություններ անել։ Ես կարծում եմ, որ ներկա գոյություն ունեցող այդ ընդդիմադիրները կարծես ժամանակավոր բնույթ են կրում եւ պետք է հասունացնել այնպիսի մի ընդդիմադիր շրջանակ, որը կարողանա դիմագրավել այդ բոլոր հայցումներին, ինչու չէ նաև պատրաստվել հաջորդ իշխանափոխության համար։ Սա կարծես թե համառոտ իմ նկարագիրն էր այդ ձեր հարցի վերաբերյալ։ Շատ լավ, մի հարց եւս քննարկենք։ Վարչապետը հաճախ է ելույթներ ունենում եւ դուք առիթ եք ունենում տեսնել նրան եւ ազգային ժողովում ելույթ ունենալիս եւ կառավարությունում։ Կարծես թե գործընթացներն են այդպիսին, որ նա պարտավոր է ելույթներ ունենալ, բայց արդյոք չեք գտնում, որ նա օգտագործում է ամեն մի հարմար առիթը այդ ելույթների մեջ ուրիշներին սովորացնելու, իմացող մարդու տեսանկյունից ուրիշներին ճշմարտությունը բացատրելու, եւ իրականում միայն վարչապետը չի, որ այդպես է վարվում։ Ես հասկացա հարցի իմաստը։ Ես ասեմ, որ երկար տարիներ ղեկավարել եմ մի կառույց, որը բժշկական մասնագետներ է պատրաստել, եւ շփվել եմ շատ երկրներում գործող կրթական համակարգին։ Հավատացում եմ, որ որևէ երկրում կրթությունը այդպիսի բարձիթողի վիճակում չէ, ինչպես Հայաստանում։ Ինձ համար անհասկանալի է, թե ինչպես Հայաստանում բարձրագույն նեղ մասնագիտացված կրթություն չունեցող մարդիկ կարող են ինքնակամ որոշումներ կայացնել եւ ցուցումներ տալ։ Վարչապետը եւ քաղաքական կինը, քաղաքացիական կինը քննարկել է եւ ձեռնարկել է մի այդպիսի կրթական ընթացակարգ, որը կոչվել է «Կրթվելը նորաձև է» խորագրով։ Եւ այն համարել են խիստ անհրաժեշտ եւ ուսանելի նաեւ նույնիսկ բարձրագույն ուսումնական հաստատությունների դասախոսների համար։ Կազմակերպվում են սեմինարներ, մասնակցության համար գալիս են մարզերից։ Ես լինելով բանասիրությունից հարյուրավոր կիլոմետրեր հեռու, սակայն թույլ տվեք անել կարճ, լակոնիկ մեկնաբանություն միայն այս վերնագրի վերաբերյալ՝ «Կրթվելը նորաձև է»։ «Կրթվելը նորաձև է» լոզունգը, որի շուրջը հավաքվել են ուսման ծարավի հարյուրավոր մասնակիցներ, այդ բառակապակցությունը ինձ համար անհասկանալի է։ Երկու բառից բաղկացած շարադրություն է, որի առաջին բառը՝ ենթական, պատասխանում է ով եւ ինչը հարցերին։ Ես նորից եմ կրկնում, ես բանասիրությունից հեռու մարդ եմ։ Իսկ երկրորդ բառը պետք է ցույց տար գործողություն, կամ թե ինչ է անում առաջին բառը։ Օրինակ, ճիշտ կլիներ՝ կրթվելը կարևոր է, կրթվելը անհրաժեշտ է, այդ ձևերը, որովհետև կարևոր է, անհրաժեշտը բառերը ցույց են տալիս, թե ինչ է անում կրթվելը։ Իսկ հիմա կոնկրետ։ Իսկ նիկոլական ընտանիքին «Կրթվելը նորաձև է» նախադասության մեջ երկրորդ բառը՝ նորաձևը, ցույց չի տալիս գործողություն, այլ ցույց է տալիս գործողության կատարման ձևը։ Առանց գործողություն կատարող բառի օգտագործելով միայն կատարման ձևը, կունենանք անհասկանալի, ոչ հայկական, աղավաղված միտք։ Ոնց որ չկա փողոցով քայլող մարդ, բայց վազում է։ Այն ինչ ես մեկնաբանեցի, իմ հիշողության մեջ մնացել է իմ դպրոցական տարիներից, կարծեմ 6-րդ թե 7-րդ դասարաններից։ Որքան գիտեմ, ամուսինները ունեն բանասիրական կրթություն, ղեկավարում են խմբագրություն, իսկ իրականում այն է, որ իրենք ունեն կրթվելու պետքություն։ Միթե Հայաստանում չկա մեկը, որ ասի «Կրթվելը նորաձև է» վերագիրը, միտքը չենք հասկանում։ Կամ Երևանի պետական համալսարան չկա դասախոս, թեկուզ դպրոցական գիտելիքներով, որ բացատրի, թե Սփյուռքից այդ նույն բաները չբացատրեն, հայերեն լեզվի դասավանդումներ չտան Հայաստանին։ Նույն անհասկանալին նաև լսված է նաև ամբողջ փաշինյանական խոսակցությունները։ Բազմաթիվ ծիծաղելի բառակապակցություն։ Մեկ այլ դեպքում Փաշինյանը բերում է պետություն եւ չպետություն եւ զարգացում է միտք։ Բանասիրական կրթությամբ վարչապետը չգիտի, որ չ ժխտականը դրվում է բայրից առաջ, գործողությունից առաջ, այսինքն խոսալ, չխոսալ, վազել, չվազել, ուտել, չվազել, սակայն չի դրվում գոյականից առաջ։ Չեն կարող ասել պետություն, չպետություն, ծառ, չծառ, դպրոց, չդպրոց։ Միացյալ Նահանգներում իմ ամբողջ գիտակցական կյանքը եղել է բժշկական մասնագետների պատրաստումը, եւ հայոց լեզուն սովորել եմ միայն հայկական դպրոցում, սակայն կարողանում եմ արտահայտել կարծես թե իմ մտքերը հասկանալի լինելու համար։ Ես արդեն հակում ունեմ կարծելու, որ այս մարդիկ ոչ միայն համալսարան, նույնիսկ դպրոց էլ չեն գնացել։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, մենք կրկին եթերում ենք եւ շարունակում ենք մեր զրույցը Վարդան Կարագյոզյանի հետ, ով բժշկագիտության տեղեկատվության եւ բժշկական կիբեռնետիկայի որակավոր մասնագետ է եւ երկար տարիներ ղեկավարել է ամերիկյան գիտական բժշկական կենտրոնը։ Ես խոստացա պատասխանել հեռախոսազանգերին, բայց կարծում եմ, որ հեռախոսազանգերը մենք կպատասխանենք մի քիչ ուշ, երբ դուք կփորձեք ներկայացնել Հայաստանի իրավիճակի առողջապահական իրավիճակի վիճակը, բայց ես խնդրում եմ, քանի որ մեզ քիչ ժամանակ է մնացել, աշխատեք տեղավորվել 3-4 րոպեի մեջ առողջապահական իրավիճակը Հայաստանում։ Ձեր տեսակետը։ Այո, այս հասկացա։ Մտահոգություն կա հայաստանյան առողջապահական գործունեության, հիմնականում հիվանդությունների բուժման, ժամանակակից սարքավորումների առկայության և նրանց հետ աշխատող մասնագետների վերապատրաստման։ Ասեմ, որ մենք այստեղ բավական տեղեկացված ենք Հայաստանում առողջապահական գործընթացին, ինչպես նաև այդ գործընթացը հաջողությամբ իրականացնելու նպատակով պահանջվող անհրաժեշտ կրթական համակարգին։ Բարելաված առողջապահական գործընթաց ենթադրում է, որ պետք է բացառվեն կառավարության կողմից, ինչու՞ չէ նաև առողջապահության նախարարության կողմից պատեհ և անպատեհ որոշումները։ Բոլոր որոշումները պետք է լինեն կոլեգիալ, ընդ որում նրանք պետք է ընդգրկված լինեն տվյալ որոշմանը իրազեկ և ճանաչված մասնագետներ։ Կառավարությունը պետք է որոշումները ընդունի միայն հարցին առնչվող մասնագետների եզրակացության հիման վրա։ Որքան ինձ հայտնի է, առողջապահության նախարարությունում որոշումների մոտ գտնվող պաշտոնատար անձինք հեռու են բժշկական մասնագիտությունների ոլորտից։ Խորհրդարանում առողջապահության հարցերի հանձնաժողովի նախագահ Արսեն Թորոսյանը և բուժքույրի կրթությամբ տեղակալը ինքնակամ օրենսդրական ակտեր չպետք է կայացնեն, այլ պետք է առաջնորդվեն իրազեկ մասնագետների ցուցումով։ Իհարկե, հիվանդությունների հայտնաբերման ստույգ մեխանիզմը, ինչպես նաև կոնկրետ տվյալ հիվանդություններից զբաղվող բուժանձնակազմի որակավորումը պետք է համապատասխանի գոյություն ունեցող միջազգային չափանիշներին, սակայն ոչ այն կտրվածքով, ինչ ներկայումս տիրում է Հայաստանում։ Ներկայիս բժիշկների գործունեության մեջ կատարած փոփոխությունները, որին միացել է նաև վարչական իրավախախտումների մասին օրենքը, իր վարչական միջամտությամբ իրապես խառնաշփոթ է և պանիկայի մեջ է գցել ամբողջ հանրապետության ամբողջ բուժանձնակազմը։ Իսկ էությունը հետևյալն է։ Որպես կանոն, ինչպես ընդունված է ամբողջ առաջավոր աշխարհում, բժշկական մասնագիտությամբ զբաղվող անձինք պետք է ունենան պրակտիկ աշխատանքների համար շարունակական վկայագիր, որը ողջունելի է։ Հայաստանում, որպեսզի բուժանձնակազմը իրավունք ունի շարունակել աշխատանքը իր մասնագիտությամբ, պետք է Առողջապահության ազգային ինստիտուտին ներկայացնի բժիշկների համար 220 և, ինչքան հիշում եմ, 140 կրեդիտներ բուժքույրերի համար, որոնք ձեռք են բերվելու հաստատված տեղեկագրերի կամ ուսումնական սեմինարների միջոցով, որոնք կազմակերպում է ազգային առողջապահության ազգային կենտրոնը։ Այն Հայաստանում գործում է 2023 թվականի հունվարից և բուժանձնակազմերը, բժիշկները և քույրերը տեղեկացված են եղել միայն 22 թվականի վերջին, 1-2 ամսվա ընթացքում։ Այն կարող էր ուժի մեջ լինել 5 տարին, եթե նախկին վերջին 3 տարին չեն աշխատել, հակառակ դեպքում նրանք պետք է հանձնեն քննություններ։ Առանց շարունակական այդ վկայագրերի գործողության կգործի վարչական իրավախախտումների մասին օրենքը, որը կտուգանի աշխատավարձի 200 պատիկ չափով, իսկ կազմակերպության, որտեղ այնտեղ պատրաստվում է աշխատել կամ աշխատում է բուժակը կամ բժիշկը, 300 պատիկի չափով։ Այստեղ խնդիրը ոչ թե շրջանցելու մեջ է այդ որոշումը, այլ նրան, թե բուժաշխատողը ինչպես իր կրեդիտները, որը պետք է հավաքել 5 տարվա ընթացքում, հավաքեց 1 ամսվա ընթացքում։ Մեկնաբանությունները թողնում եմ ձեր հայեցողության։ Հիմա ավելի խայտառակ որոշում նախարարության կողմից, որով բոլոր բժիշկները իրավունք ունեն գործելու մինչև 2027 թվականը, որի ընթացքում պետք է անցնեն երկու քննություններ, նախապես հավաքելով առնվազն 75 շարունակական կրեդիտներ, որոնց աղբյուրները ստեղծված են ըստ իրենց մասնագիտությունների համապատասխան անգլերեն, եվրոպական երկրներում և մնացած այլ երկրներում։ Այս մարդիկ ինչպես պետք է ուսումնասիրեն և այդ քննությունները հանձնեն, երբ լեզուն չգիտեն։ Հարց. Եթե քննությունների համար հիմք եք համարում, օտարալեզու տեղեկությունները, ապա որտեղ այն իրավական հիմքը, որում սերը սպիտակի վրա գրված է. Հայաստանում գործում է բժշկագիտության ամերիկյան կամ Հայաստանում գործում է ռուսական չափորիշները։ Ովքեր են հայաստանյան մտքերի գիգանտ բժիշկները, որոնց պետք է հանձնեն սովորական բժիշկները։ Երևանի բժշկական ուսումնական հաստատությունների ղեկավարը իրենց լուռ համաձայնությամբ դրոշմեցին ակադեմիապես անգրագետ որոշումները։ Նույն կտրվածքով, ինչպես Երևանի բժշկական համալսարանի պատկանող կառույցը հանվեց վաճառքի։ Առաջարկում եմ Հայաստանի բժիշկներին ուսումնասիրման համար առաջավոր տեղեկություններ ներկայացնել գրագետ թարգմանական տեսքով։ Քննությունների անցկացումը կատարել փուլերով։ Եթե առաջնային են համարում միջազգային տեղեկատվություն, ապա փոփոխել առաջնային ուսուցման ամբողջ ալգորիթմը Հայաստանում։ Պետական մակարդակով դիմել առաջավոր երկրներին հետբուհական պրակտիկան արտասահմանում անցկացնել համար։ Օգտվել արտասահմանում գտնվող մեր հայ բժիշկների օգնությունից։ Ամբողջությամբ հայտնի է բուժական գործընթացի մեր փոփոխությունների կայացումը, ոչ տեղին եւ ժամանակավրեպ փոփոխությունները, որոնք կազմակերպել են խորհրդարանի մշտական առողջապահական մշտական հանձնաժողովի կողմից։ Ի դեպ, իմաստ արժե մտաբերել մի կազմակերպություն, որը Հայաստանում զբաղվում է բուժ անձնակազմի գործունեությունը թույլատրելու նպատակով շարունակական վկայագիր տրամադրել։ Դա ակադեմիկոս Աղդարբեկյանի անվան առողջապահական ազգային ինստիտուտն է։ Այդ ինստիտուտը հաստատվել է 2019 թվական հունիսի 17-ին, այդ ժամանակ նույն Արսեն Թորոսյանի կողմից, երբ որ նա նախարար էր։ Ի դեպ, հաստատվել է կանոնադրության մեջ անգլերեն տառասխալներով։ Կանոնադրության 5-րդ էջում զետեղված ինստիտուտ բառը գրված է իրենց գյուղի բարբառով՝ ինիստուտ։ Այդ ինստիտուտը պետք է քննություններ տա, քննություններ վերցնի այն բժիշկներից, որոնք ուզում են այդ վկայագրերը ստանալ։ Այս կազմակերպությունը նաև իրեն վերցրել է չհասկացված և չիրականացվող այլ պարտականություններ։ Օրինակ, բնակչության բժշկական օգնություն, բնակչության շրջանում սպասարկման կազմակերպում, հիվանդությունների կանխարգելիչ գործունեություն, բնակչության փորձագիտական գործունեություն, խորհրդատվական ծառայություններ, բնակչության առողջական վիճակի հետազոտություններ, որոնք խաբեություններ են։ Իհարկե պահանջում է արմատական փոփոխություն, սակայն ոչ այս եղանակով։ Դուք շատ գործ ունեք նաև առողջապահական ապահովագրական հարցեր լուծելու, ախտորոշիչ սարքավորումները կարգավորելու, այնուհետև անցնելու մասնագետների պատրաստմանը, նոր վերջում անցնել բժիշկներին Հայաստանից փախցնելուն։ Այս իշխանությունները գիտեն հարսանիք է, բայց չգիտեն որտեղ է։ Քարփանդ անելով բոլոր ոլորտները հասել են առողջապահությանը։ Պարոն Կարագյոզյան, մենք բազմաթիվ զանգեր ունենք, բայց մեր ժամանակը ցավոք սրտի մոտեցավ իր ավարտին, ուստի ես խոստանում եմ, որ մենք ձեզ հետ մի անգամ ևս հաղորդում կանենք, որտեղ ավելի շատ ժամանակ կհատկացնենք մեր հեռուստադիտողներին իրենց հարցերին պատասխանելու։ Սիրելի բարեկամներ, սրանով մեր հաղորդումը այսօր ավարտվում է։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք բժշկագիտության տեղեկատվության և բժշկական կիբեռնետիկայի բարձրագույն որակավորման երկար տարիներ մասնագետ, ամերիկյան բժշկական գիտական կենտրոնի երկար տարիների ղեկավար Վարդան Կարագյոզյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։